Արցախի հանրային հեռուստատեսության եթերում աշխատանքն է սկսում օր լրատվական ծրագիրը բարի երեկո։ Մայիսի 22-ին և լույս 23-ի գիշերն Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր տրամաչափեր ազգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 100 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 1600 կրակոց։ Բացի ազգային զինատեսակներից, ադրբեջանական զինուժը շփման գծի արևելյան ուղությամբ կիրառել է նաև D-44 տիպի հրանոտ 9 արկ, իսկ հյուսիսարևելյան հատվածում 82 մմ անոց ականանետ 9 արկ։ Հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտման արդյունքում հայկական կողմը որևէ կորուստ չի ունեցել։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը ադրբեջանական զինուժի նախահարձակ ակտիվությունը ճնշելու համար դիմել են պատասխանատվությունների և շարունակում են իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։ Իսլամական պետությունն ահաբեկչական խմբավորումը ստանձնել է բրիտանական Մանչեսթերում կատարված ահաբեկչական գործողության պատասխանատվությունը։ Ահաբեկիչների համապատասխան հայտարարությունը տարածված է սոցիալական ցանցերում, ինչի մասին հայտնել է Ահբար Իրաք Իրաքյան ինտերնետ պորտալը։ Համերգի ժամանակ տեղի ունեցած պայթյունի հետևանքով առնվազն 22 մարդ է մահացել, մոտ 60 վնասվածքներ են ստացել։ Ականատեսների վկայությամբ պայթյունը տեղի ունեցել, երբ մարդիկ լքում էին Մանչեսթեր Արենա մարզահամերգային համալիրը, որտեղ ելույթ էր ունենում փոփ աստղ Արիանա Գրանդեն։ Բրիտանիայի վարչապետ Թերեզա Մեյն իր ցավակցությունն է հայտնել պայթյունի հետևանքով զոհվածների հարազատներին։ Կատարվածը նա սարսափելի ահաբեկչական գործողություն է որակել։ Լոնդոնում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը ճշտում է Մանչեսթերում պայթյունի հետևանքով տուժած Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առկայությունը։ Այս մասին տեղեկացրել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության խոսնակ Տիգրան Բալայանը։ Այսօր Բրյուսելում տեղի ունեցել Հայաստան-Եվրոպական միություն համագործակցության խորհրդի 17-րդ նիստը։ Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը գլխավորում էր արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Էդվարդ Նալբանդյանը, իսկ Եվրոպական միության պատվիրակությունը Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության բարձր ներկայացուցիչ Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Ֆեդերիկա Մոգերինին։ Այլ հարցերի թվում կողմերը քննարկել են միջազգային և տարածաշրջանային հրատապարծեր, այդ թվում անդրադարձ է կատարվել Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությանը։ Նալբանդյանը ներկայացրել է Հայաստանի և ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ պետությունների ջանքերը հակամարտության բացառապես խաղաղ հանգուցալուծման ուղղությամբ, նշել, որ 2016 թվականի ապրիլի սկզբին Ադրբեջանի սանձազերծած ագրեսիան ամենալայնամասշտաբ ռազմական գործողությունն էր 1994 և 1995 թվականների երրակողմ զինադադարի համաձայնագրերի կնքումից ի վեր։ Ագրեսիայի ընթացքում Ադրբեջանի կողմից միջազգային մարդասիրական իրավունքի և մարդու իրավունքների կոպտագույն խախտումներն էլ Արցախի բնակչությանը ահաբեկելու նպատակ էին հետապնդում։ Ֆեդերիկա Մոգերինին իր հերթին նշել է, որ հիմնահարցը չունի ռազմական լուծում և Եվրոպական միությունը լիովին սատարում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ պետությունների ջանքերը։ Հայ-ռուսական ռազմատեխնիկական համագործակցության ծրագրով Հայաստան-Ռուսաստան 200 միլիոն դոլարի միջպետական բարկի շրջանակներում սպառազինության մատակարարումն իրականացվում է առանց ուշացումների, հաստատված ժամանակացույցով։ Երևանում լրագրողների հետ հանդիպման այս մասին ասել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պաշտպանական քաղաքականության վարչության պետ Լևոն Այվազյանը։ Նրա խոսքով նույնիսկ որոշ զինատեսակների մատակարարումը կատարվում է ժամանակից շուտ։ Ինչ վերաբերում է հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի պարբերական խախտումներին, նա նշել է, որ դեպքերի մեծ մասի պարագայում դրանք պայմանավորված են անտրամաբանական պատճառներով, ուղղված շփման գծում իրադրության սրմանը։ Ռուսաստանից Հայաստան սպառազինության ներկրման վարկային համաձայնագիրն իրականացվում է ըստ ժամանակացույցի, սպառազինության մատակարարման ուշացումներ ու խնդիրներ չկան։ Որոշ զինատեսակների մատակարարումը նույնիսկ ժամկետից շուտ է կատարվում։ Պաշտպանության նախարարության պաշտոնյան ճակերտներ չի բացում, բայց նշում է, անհրաժեշտ առիթով ու անհրաժեշտ պահին նոր զինատեսակների մասին կհայտարարվի։ Վարկի շրջանակներում այդ ձեռբերվող զինատեսակների մասին դուք տեղյակ եք, դա հրապարակվել է նույնիսկ։ Իսկ այլ կարգի զինատեսակները, որոնք մենք ձեռք ենք բերում, ես կխնդրեի, որպեսզի ձեռնպահ մնանք դեռևս։ Մենք իհարկե ժամանակի ընթացքում անհրաժեշտ պահին և անհրաժեշտ տեղում մենք իհարկե պարբերաբար հայտարարում ենք այդ զինատեսակների մասին։ 200 միլիոն դոլարի միջպետական վարկի շրջանակներում սպառազինության մատակարարումից բացի Հայաստանը Ռուսաստանի հետ ռազմատեխնիկական ոլորտում գործակցում են նաև երկկողմ ձևաչափով։ Մենք Ռուսաստանի հետ ունենք հատուկ համաձայնագրեր, որոնք որ մեզ թույլ են տալիս Ռուսաստանի Դաշնության հետ ռազմատեխնիկական ոլորտում համագործակցություն իրականացնել հատուկ պայմաններով։ Դա իրենից ենթադրում է այն, որ օրինակ սպառազինությունների ռազմական տեխնիկայի գնումների ոլորտում մենք Ռուսաստանի Դաշնությունից կարողանում ենք դրանք ձեռք բերել, այսպես ասած, Ռուսաստանի Դաշնության ներքին գներով։
Հայ-ադրբեջանական զորքերի շփման գիծն ու Հայաստանի պետական սահմանը առավել վերահսկելի է, հակառակորդի շարժն ավելի տեսանելի, առաջնագծում ծառայության պայմաններն առավել անվտանգ։ Պաշտպանության նախարարությունն արդեն առաջնագիծը տեսադիտարկման ժամանակակից ցարքավորումներով կահավորելու դրական գնահատականներն ունի, աշխատանքները շարունակվելու են, համակարգը կատարելագործվելու։ Դա մի ամբողջական համակարգ է, որը որ, այսինքն, փոխկապակցված ցանցային համակարգ է, որը որ հնարավորություն է տալիս շատ արդյունավետ եւ օպերատիվ ձեւով հսկել շփման գծի ողջ երկայնքը։ Ես շատ կրկին, շատ փակագծեր չեմ բացի, բայց դա, այսպես ասած, մի քանի աստիճան ավելացրել է շփման գծում վերահսկելիության հակառակորդի շարժին հետևելու, տեսնելու մեր հնարավորությունները։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պաշտոնյան քաղաքական առումով կարևոր է համարում Մինսկի խմբի վերջին հասցեական հայտարարությունը, բայց վերջին օրերին Ադրբեջանի կողմից սահմանային իրավիճակի լարումն այս հայտարարությամբ չի պայմանավորում։ Հակառակորդի գործողություններն ըստ նրա անտրամաբանական են եւ ռազմական որևէ խնդիր չեն լուծում։ 1992 թվականի մայիսի 14-ին ճարտարում երիտասարդների հավաք էր։ Օրստորե ահագնացող վտանգի առջև հարկավոր էր համախմբել անարիք լեռների կրծքին բազմած շենի ողջ ներուժը, կազմակերպել եւ ստեղծել ինքնապաշտպանական ջոկատ։ Սակայն ջոկատի ստեղծումը Սոս գյուղի ինքնապաշտպանության հետ չէր կապված, պետք էր ոգեշնչել մարդկանց, հավատ ներշնչել, հիշեցնել, որ իրենց հպարտ պապերը երբեք չեն ընկրկել ոչ թշնամու բիրտ ուժի, ոչ քանակի, ոչ զինատեսակների գերազանցության առջև։ Եւ ջոկատի տղաներն արցախյան ազատ Մարտուն Փարքով կատարեցին այդ առաքելությունը։ Հորերս ճարտարցիները մեծ շքով նշեցին իրենց Արայիկ ինքնապաշտպանական ջոկատի 25-րդ հոբելյանը։ Միջոցառումը մեկնարկեց արցախյան գոյապայքարում նահատակված ճարտարցիների հուշակոթողից ծաղիկների խոնարհմամբ։ Ջոկատը կոչված էր ճակատում եւ թշնամուտի կողմ ցանկացած մարտական գործողության մասնակցելու, ընդ որում ոչ միայն ճարտարի ուղղությամբ, այլև ցանկացած վայրում եւ պահի, երբ ի հայտ գար դրա անհրաժեշտությունը։ Փաստորեն ստեղծվեց մի հատուկ նշանակության ջոկատ, որի մարտիկներից ոմանք ճիշտ է անցել էին աֆղանական պատերազմի բովով, սակայն հիմնական մասը չուներ անհրաժեշտ պատրաստվածություն։ Նրանք հողի ազնի մշակներ էին, որ նոր էին ելել աշակերտական սեղանից կամ բուհում ուսումը թողած վերադարձել էին հայրենի եզերքը պաշտպանելու։ Պարապասպեմ, բայց կոպիտ ասած ծանոթի միջոցով ես էջոկատում ընգրկվեցի։ Միած սկզբունք ունեիք, որ մենք պետք է գործեինք Մարտունու շրջանը, ոչ թե միայն ճարտարում, և Մարտունու արծիվ դիրքերից մինչև Կարմիր շուկայի դիրքերը ցանկացած պահի մենք հասնում էինք այնտեղ, որտեղ անց, այսինքն արագ արձագանքման ջոկատ էր, և ոչ միայն ճարտարում, այլ այդ ամբողջ տարածքում։ Ջոկատի հիմնադիրը Վահրամ Ղահրամանյանն էր, երրորդ կուրսի ուսանող էր, ծառայել էր Աֆղանստանում հատուկ նշանակության զորքերում, հմտացել արևելյան մարտարվեստներում, ազատագրական շարժման սկզբից իսկ մասնակցել էր մարտական գործողությունների, միշտ պատվով դուրս եկել ամենածանր իրավիճակներից։ Նա էլ ստացել ջոկատի հրամանատարությունը և շուրջ մեկ տարի ղեկավարեց մարտերը։ Վահրամի ծանր վիրավորվելուց հետո արդեն գումարտակի վերացված ջոկատը Հովիկ Ջիվանյանն էր ղեկավարում, մարտիկ ով միայնակ գրոհել և գրավել էր թշնամամրացված բարձունքը։ Հետագայում նրան փոխարինեց Սևակ Ղուկասյանը։ Հրամանատում մնացին 4 հոգի, կռվեցինք, մեկը վիրավորվեց, երկուսը ավտոմատը կտեց, մենակով 2 ժամ ու կես մարդ եմ արել։ Երբ որ մենք էինք լինում մարտական դիրքում, նրանք չէին հարձակվում, թեմ լսում էին ինչ-որ ձևով, հենց մեր տղաները դուրս էին գալիս, նրանք հարձակվում էին, ու իրանք, ասենք, բավականին շուտ թողնում էին դիրքը մեր հարձակման ժամանակ։ Շատ անգամ մենք հետ ենք վերցրել դիրքերը, ոչ թե վերցրել ենք, նաև վերցրել ենք, բայց շատ անգամ մենք ստիպված ենք եղել հետ վերցնել մեր դիրքերը։ Ջոկատը տարբեր ուղություններում մասնակցել է 3 տասնյակից ավելի մարտական գործողությունների, փայլուն կատարելով իր արջև դրված մարտական առաջադրանքները, անկախ այն բանից, թե թշնամու ինչ ստորաբաժանում եւ ինչ միավորում է իր արջև։ Հետաքրքիր պատմություններ, սկզբից մի հատ տանկ էր, հետո մի հատ ՀՄՄ 2, հետո նորից մի հատ տանկ, ցենց 3-ով։ Մեջտեղը ՀՄՄ 2-ն էր, նրանական դի մոտ էր, ճիշտ ասած։ Գտնում եմ որեն բանանում, ասես կդալիս։ Արդեն որտեղ եմ աճակատին գրակում եմ, հրում ա ու լեռնի քույրը մարդակին թողնում ա բանի տակ, հողի տակ, նկատում եմ ես։ Վազելով գնում եմ, մեկին կանչում, ասում շուտ արեք, երեխեքը ոչ շնչամաս շնչել չեն անել, էլի
վրացանում ենք այդ պահին։ Տղաները երկու անգամ մարտի բռնվեցին իրենց քանակապես գերազանցող գորշ գայլերի հետ, որոնք հեղինակություն էին վայելում ճշնամու ռազմուժի կազմում, տարբերվում էին իրենց պատրաստվածությամբ, զինվածությամբ, սակայն վերջիններիս ցին հերոսական համբավը չփրկեց նրանց։ Երկու ընդհարումների ժամանակ էլ գայլերը գլխովին ջախջախվեցին Ուրյան լեռամարտում, ինչից հետո անմիջապես գործեց կաշին փրկելու բնազդը և մեծականակ ռազմամթերք զոհերով վիրավորներ թողնելով սպառան հետացան։ Ես Աֆղանստանից դասեր էի քաղել, որ մարտական ընկերոջը չի կարելի թողնել մարտի դաշտում, վիրավոր զոհված ընկերոջը չի կարելի թողնել, և դա ոնց որ նախապայման, ոնց որ կարգախոս էր մեր ջոկատի համար, որ ոչ ցանկացած գնով մարտական ընկերոջը պետք է հանել մարտական դիրքից։ Այսինքն այդ նահանջի որևէ մեկի մտքով չէր անցնում երբևէ նահանջել։ Նահանջի հարց դրված չէր ընդհանրապես։ Իր անցած մարտական ուղու ընթացքում ջոկատն 8 զոհ տվեց, ևս 4-ը կնքեցին իրենց մահկանացուն զինադադարից հետո։ Հայրենիքը գնահատեց իր քաջորդիների սխրանքը։ Անդրանիկ Ղահրամանյանը և Հովիկ Ջիվանյանը մարտական խաչ առաջին աստիճանի, իսկ Հովիկ Արստամյանը, Սևակ Ղուկասյանը և Կարեն Շաքարյանը մարտական խաչ երկրորդ աստիճանի ասպետներ դարձան։ Համախմբվածությունը շարունակում է յուրաքանչյուր տարի, հիմնականում այս ամսին, կարող ասենք օրը հարմար չինի ինչ որ պահով, հիմնականում այս հանդիպում եք, մեր հիշողությունը ընդհարմացնում եք, ձգտելով նրան, որ շարունակվի այս ընթացքը միշտ։ Արայիկ ջոկատի 5 մարտիկներ շարունակեցին իրենց ծառայությունն արդեն կանոնավոր բանակում, և ոչ միայն իրենք, այլև ջոկատի մյուս անդամներն այսօր էլ պատրաստ են, անհրաժեշտության դեպքում պատյանից կհանեն իրենց փառավոր սուրը։ Պատրաստ ենք, իհարկե պատրաստ ենք, չգիտենք ինչի, բայց պատրաստ ենք, ցանկալի կնեմ, որ իմանանք ինչի պատրաստել ենք, շատ ավելի հեշտ ալին, երբ որ իմանանք ինչի պատրաստել ես։ Գենադի Երեմյան, Մերուժան Մարտիրոսյան, Օր։ Եվ թողարկման վերջում մեկ մարզական լուր։ Մայիսի 17-ից 20-ը Թբիլիսիում անցկացված ավանդական ուշուի Եվրոպայի մեծահասակների, երիտասարդների և պատանիների առաջնությունում արցախցի մարզիկները գրավել են 6 մրցանակային տեղ։ Արցախ պրեսի հաղորդմամբ Հայաստանի հավաքականի կազմում մրցաշարին մասնակցել արցախցի 7 մարզիկ, նրանցից 3-ը գրավել են առաջին, 3-ը երրորդ տեղ։ Եվրոպայի չեմպիոններ են դարձել պատանիների առաջնությունում մինչև 48 կիլոգրամ քաշային կարգում Արսեն Բաղարյանը, 60 կիլոգրամ քաշային կարգում Վարդան Աբրահամյանը և մեծահասակների առաջնությունում 56 կիլոգրամ քաշային կարգում Հայկ Գասպարյանը։ Բրոնզե մեդալակիրներ են դարձել երիտասարդների առաջնությունում մինչև 60 կիլոգրամ քաշային կարգում Դավիթ Դանելյանը, իսկ մեծահասակների առաջնությունում մինչև 60 կիլոգրամ քաշային կարգում Գորիս Սարգսյանն ու 65 կիլոգրամ քաշային կարգում Հայկ Խաչատրյանը։ Մրցաշարին մասնակցել են ավելի քան 800 մարզիկ 28 երկրից։ Օր լրատվականի հիմնական թողարկումը ժամը 20-ին է, մինչ այդ ժամ։ SBS, ձեր օջախի լավագույն ընկեր։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, ժամանակ առ ժամանակ սպասվում են կարճատև անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, վարկյանում 3-ից 8 ամպրոպի ժամանակ 20-ից 25 մետր ուժգնությամբ հարավ-արևմտյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը 8-ից 13, ցերեկը 18-ից 23 աստիճան տաքություն։